Մենք հայերից պետք է ներերողություն քննրանք եւ փոխհատուցում տանք նրանց, քանի որ նոր սկանդալ Թուրքիայում բացարիգ մանրամասներ Դա Երևան Post-ը ներկայացնում է, է մի քանի հ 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 Թուրքիայի դե համառադրությունը պետք է հնարավորություն տա, որ փոխհատուցվեն հայերի այդ վնասները, նշել է Ուրասը նախոսքով, բացի այն, որ թուրքերը պետք է ներողություն խնդրեն, փոխհատուցումն էլ պետք է լինի առանձ նախապայմանների։ Իր հերթին Միհայդնի թուրք լրագրող Հարապարակախոս Օրհան Քեմալ Ջենգիզնել կարծում է, որ Թուրքիան հայոց ցեղասպանության համար պիտի ներողություն խնդրի ու հայերին ֆինանսական փոխհատուցում տալու համար ներքին օրենսդրական ճանապարհներ ստեղծի։ Օրհան Քեմալ Ջենգիզը նաև նշել է, որ ովևից է դատարան Թուրքիայի դատել չի կարող, քանի որ 1915 թվականին մեղավորներից եւ ոչ ոք էլ կենթանի չէ։ Նա առաջարկել է խնդրի լուծման իր տարբերակը, օրինակ, Թուրքիան կարող է ասել 1915 թվականի դեպքերը մարդկության մեծ ողբերգությունն է եւ մենք ընդունում ենք այն, 1 մեկ դատապարտում ենք դրակազմակերպիչ միություն եւ առաջադիմություններ կուսակցության կառավարությանը եւ այդ ողբերգական իրադարձությունների զոհ դարձած մեր հայ եղբայրներից եւ նրան ժառանգներից ներողություն ենք խնդրում։ Լրագրող հրապար սպանդում այն որ Թուրքիան միայն ներերուցուն ընտրելով չի կարող բավարարվել ֆինանսական փոխհատուցում տալու ճանապարհները նույնպես պետք է գտնվեն ուստի առաջարկում եմ հայերի կրած վնասները փոխհատուցելու համար իրավական ճանապարհներ ստեղծել այդ պիսով կլուծվի փոխհատուցման թե բարոյական թե ֆինանսական կողմը հայտնել է Չինգիզը Հայկ Թորոյանը Facebook-յան էջում գրում է. Ոստիկանապետը ի՞նչ է մտածում։ Մեկ ժամ առաջ Երևանի կենտրոնում հրաπαրակում անդիմադիր ворош վիժվածքներ պրովոկացիա անելով փորձում են բարդակի վերացել երկիրը եւ խոչընդոտել туриզմի զարգացմանը։ Այդ անդիմադիր մի քանի թափթուկներ հերախոսները վիդեո միացրած վրային հասնում օտարերկրյա քաղաքացիների եւ բղավելով պահանջում, որ նրանք իրենց ազնագիրները ցույց տան, անվանելով նրանց турքեր։ Նոնի ցկայտ օտար երկրյա քաղաքացիները շշմած անգլերենով սրանց ասում էին, չենք հասկանում, ի՞նչ եք ասում, ու այս վիժվածքները նկարելով եւ բղավելով նրանց անվանում էին турքեր, բայց ցավը նաեւ որ տարածքի ոստիկանները Ասիական ջին քնած լինելով, այդ անդիմադիրների նկատմամբ ոչ մի պատժիջ միջոցներ չկիրառեցին։ Հետգրություն։ Եթե նույնիսկ Հայաստանի Հանրապետության տարածքում կան Թուրքիայի քաղաքացիներ, ապա ես այդտեղ անօրինական ոչինչ չեմ տեսնում Հայաստանի բոլոր ժամանակահատվածներում։ Միշտ էլ Հայաստան-Թուրքիա օթային ճանապարը բաց է եղել, նույնիսկ ավելին ասեմ, որ ցամաքային ճանապարով հայ առևտրականները միշտ էլ Վրաստանով Թուրքիա գնացել եկել են ու մի մոռացեք, որ Թուրքիայում 100 հազարավոր հայեր կան, ուղղերդ աշխատացրեք եւ այդ պիցայ դոզայտակից դուրս եկեք։ Ձەس պատվաբեր աշխատան գտակ և հասկացեք, որ նմանկեցվածքով ուղիղ վանդալիզմի է գերածում երկիրը առանց մտածելու թե ինչ հետևանքներ կարող է դա ունենալ: Չհասկանալով, որ դա աղետալի կլինի Թուրքիայում ապրող յուրաքանչյուր հայի համար, ու ոչ միայն ՀՌԴ-ում եւ եվրոպական միշարք երկրներում ապրող հայ առևտրականներ, հայկական ազնագրերով մեկտում են Թուրքիա եւ զբաղվում առևտրով: Ուշքի եկեկայ վիժվածքներ, ձեր եւ ձեր տերերի անձնագրերը, որ բաց ենք երևի կտասնենք տարին քանի անգամ է Անտալիաներում վայի վ տերերի հակած բրենդա որ հակուսների ձեր հաճի շորերը լերիվ թուրքականա հետ գրություն այս ամենը հատուկ է արվում որպես իրականությունից կտրված հասարակությանը մանիպուլացնել թե բա Երևանում թուրքեր կան այդ քո ղազագրի սորոկնալա անցել աղջինառը դուխդ մերելա բա ուրա են դուխով աղջիկը որ ասում էր Մերիտոմոյանի անդրադարձը Մերիտոմոյանը գրում է սա Հայաստանն է 12-րդ դարի Քոբայրավանք հոգեվոր մշակութային գոմ նաիրազ ոհրաբյան Աղջին արա, այդ քո ğazagris roknel a ancel, dux'd merrel a, ba ura en duxovaghchik'a vor asumer de t'gha es aris t'eg, ba t'gha es etkan dux unes, ba mi haten t'rashov t'yot'in Garegin B-in kpner, en vor 200 hatyagaghetsi e karuts'el, sagayn hin Յունեսկոյм գրանցված եկեղեցիները անտերոդուրսաթողել։ Այդ շինարար վեցնոցը պատասխանատու չի այս եկեղեցիների համար, թե այդ կովերը ԲՀԿ-ի ղազագիր չեն գրել։ Դրա համար ես վդրուքիšel, կամ ինչ որ բังգրելուց այդ խի էս Թուրքին հիշում։ Պատերազմ հիշեցնում այդ կովերն էս օրեն գravel եկեղեցին, ինչի մի բար այդ Սվիտոյ បաթյայի մասին չգրեցիր։ Հերգրություն, տեղիակ չեմ նկարը իրականությունը, թե ոչ, եթե սա իրականություն է, 1000 amot case. Գարեգին Բոչես պատկիացնելն ինչ ուժեր եմ, եմ գործադրում որ անոնք ճիշտ գրեմ բարոյականություն ու հավատաշք հառոզում սակայն ինքդ երկուսից էլ ծուրկ ես երբ է եկեղեցին մաքրվելու ինչքան են կաճփակելու եւ կոչկելու Այժմ խոսք ունի ասելու Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը Շնորակալեմ հարգելի գործընկերներ հեճանավավասքի հարգելի մասնակիցներ դիվանագիտական Կորպուսի հարկելիներ գերակայացուցիչներ ողջունում եմ հեճանովավասքի վարչապետի գավաթի մասնակիցներին եւ նախ ուզում եմ շնորակալություն հայտնել բոլոր մասնակիցներին այս առաջարկին այս նախաձեռնությանը արձագանքելու համար եւ ուզում եմ շնորհավորել բոլոր հաղթողներին եւ բոլոր մաս, մասնակիցներին բոլոր մարսանակակիրներին եւ ես համաձայն եմ որ իրադարձությունը այսօր որտեղի են ուննում շատ կարեւոր է իհարկե առաջին հերթին մարզական իմաստով առաջին հերթին առողջ ապրելակերպը հանրահրչակելու իմաստով առաջին հերթին մարտկանց իրար հետ հանդիպելու շփվելու Սեփական ուժերը փորձելու եւ իցույց դնելու հնարավորությամ իմաստով բայց ես ավելի լայն կարեւորություն եմ տալիս այսօրվա իրադարձությանը եւ այս նախաձեռնությանը որովհետեւ այսօրերին ավելի շատ է քննարկվում թե արդյոք այս տիպի միջոցառումները պատեհեն այն իրադրության համար այն цаանը իրադարձությունների պատճառով որ մենք ապրել ենք վերջին 1 տարվա ընթացքում եւ արդյոք ինչքանով է պատե մեր նահատակների հիշատակի տեսակետից նման միջոցառումներ անցկացնել ես ոզում եմ արձանագրել որ այս եւ այս կարգի միջոցառումները կարևոր եմ համարում նաև հենց այդ տեսակետից որովհետև ինչպես պարտությունները վերապոխել հաղթանակների առաջին հերթին ապրելով զարգանալով առաջին հերթին ապագայի նկատմամբ լավատեսությունը նորոգելով քայլ առ քայլ մեծնից յուրական ճյուռին սեփական ուժերի նկատմամբ վստահությունը վերականգնելով իր տեսնելով իրար հավատալով սահարգանկի թուրքի մեծ բոլոր նահատակերին որովհետև մենք ասում ենք նրանց որ մենք այսօր ապրում ենք իրենց շնորհիվ եւ իրենց հիշատակի նկատմամբ մեր հարգանքի ամենամեծ դրսեւորումը պիտի լինի ապրող զարգացող խաղություն ապահոված խաղաց զարգացման դարաշրջան ստեղծած հայաստանի հան